Դե հինդու պարբերականը գրում է, որ ընդկաստանը սեփական արտադրության 155 մմ-անոց ատակ սահուբիսներ կմատակարարի։ Նշվում է, որ պատվերը ստացել է Կայլյանի Strategic Systems Ltd. Մասնավոր ընկերությունը, որը Բահրատ Ֆոլջ Ltd. Ընկերության դուստր ձեռնարկությունն է։ Բիզնես ստանդարտի տեղեկություններով երկիրը, ում ընդկաստանը կմատակարարի հաուբիցները, Հայաստանն է։ Նշվում է, որ սա ընդկաստանի պատմության մեջ այս ռետանային համակարգերի արտանման առաջին դեպքն է։ Պայմանագրի գումարը կազմում է 150 միլիոն դոլար։ Գործարքն իրականացվել է 3 տարվա ընթացքում։ Ընկերությունը ասում են, որ ատաքսը 48 կիլոմետր խոցման հեռարություն ունի։